Շարունակում ենք թողարկումը, զրուցելու ենք Երկիր Ծիրյանի խմբակցության Երևանի ավականու անդամ Մարինա Խաչատրյանի հետ։ Բարեցեցիք Տիկին Խաչատրյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Քիչ առաջ ձեր խմբակցությունից երկու անդամներ, մնացական Պարակչեևը եւ Հայկ Պետրոսյանը ասուլիսով հանդես եկան, ասացին, որ դուրս կգան կուսակցությունից, բայց չեն պատրաստում վայր դնել մանդատները։ Ձեր խմբակցության կողմից, նաեւ ձեր կողմից վերջիններիս անվստահություն էր հայտնվել այս մասով։ Ինչ եք պատրաստվում անել։ Այս մասով մենք եկող շաբաթվա սկզբին ասուլիս կհրավիրենք եւ մանրամասն կզրուցենք, կներկայացնենք պատճառները, այնպես որ խնդրում եմ այս հաղորդման ընթացքում անդրադառնանք այլ թեմայի։ Այսօր նաեւ ծավալուն այդ թեմայով կարծես թե հայտարարությամբ եք հանդես եկել, այսինքն երկու շաբթի կամ երեք շաբթի մասով եք խոսել։ Այո, եկող շաբաթվա սկզբին։ Իսկ կարող ենք ունենալ դիրքորոշումը ձեր քողի։ Նախորոք մենք կհայտնենք օրը եւ այդ օրը դուք ամեն ինչ կիմանաք։ Շատ բարի։ Տեղյակ եմ նաեւ, որ վերջերս հա քաղաքապետանում հանդիպում եք, ասես թե եղել Երևանի տրանսպորտի մասով, նաև դուք եք մասնակցել անձապ, ինչ կարող եք ասել խորհրդատու ընկերության հետ։ Հանդիպումը 3 էր կազմակերպված եւ մասնակցում էր բավականին մեծ քանակությամբ մարդ, մասնագետ, այդ թվում նաև խորհրդատուն բրիտանական կազմակերպության։ Հանդիպման ձևաչափը հստակ չէր ինձ համար, քանի որ ի սկզբանե հնչեցին հարցեր, որոնց տալիս էին պատասխաններ, այնուհետև երբ որ ես հնչեցրեցի հարցեր, որոնք բազմաբնույթ էին եւ փաստացի այդ մարդիկ անսովոր էին այդ քանակության եւ այդ որակի հարցերին, կարծես այն տպավորությունն էր, որ չեն ուզում պատասխանել, չեն ուզում աշխատել եւ իրենք սովոր չեն աշխատանքային այդ ոճին։ Եվ հետո մեկնաբանեցին, որ այստեղ քննարկումների, հարցադրումների տեղ չէ, այլ միայն առաջարկությունների տեղ է, սակայն անհրաժեշտություն եմ համարում։ Ոչ, քաղաքապետի տեղակալ Նիկոյան այդպես ինձ ասաց։ Կատունեմ զարմացող ովքեր էին բրիտանական ընկերությունից։ Ոչ, բրիտանական ընկերության ներկայացուցիչը մեկ հոգի էր իր թարգմանչի հետ, նա չէր զարմացող, այլ ընդհանրապես ներկա անձինք էին։ Սակայն ուզում եմ նշել, որ ընդհանրապես այդ ընթացքում մեկ առաջարկություն էր արվել, եւ փաստացի, եթե մենք դիտարկենք այդ հանդիպումը որպես առաջարկությունների համար նախատեսված հանդիպում, որևէ լուրջ առաջարկություն այդ ընթացքում չէր արվել, եւ ես այն կարծիքին եմ, որ նման հանդիպումները կրում են պարզապես ձևական բնույթ, որպիսի այդ մասին հրապարակվի, այդ մասին տեղեկացվի ժողովրդին, իբրև նրան կատարում են աշխատանք։ Քանի որ այս ծրագիրը բավականին լուրջ ֆինանսական միջոցներ է տանում մեր պետական բյուջեից, մեր քաղաքացիների հարկատուների գրպանից, մինչ այժմ ծախսվել է շուրջ 1 միլիոն դոլար այդ ծրագրի նախապատրաստման համար, խորհրդատուի խորհրդակցության համար, բայց ուզում եմ նշել, որ ներկայացված փաստաթղթերում որևէ լուրջ առաջարկություն չկար։ Եվ ես կհասկանայի քննարկումների ձևաչափը, եթե իրոք լինեին քննարկումներ, իրոք ներկայացվեին կետ եւ դրա տարբերակները, որոնք կքննարկվեին, սակայն նման բան չի։ Իսկ միջազգային ծրագիրը 1 միլիոն դոլար հատկացրել է քաղաքապետանը զուտ խորհուրդներ ստանալու համար, այս կողմերը ստանալու համար։ Ես հարց բարձրացրեցի, թե արդյոք չկային հայ մասնագետներ, քանի որ մեր Հայաստանը հայտնի է որպես ուղեղների դարբնոց եւ շատ-շատերը արտերկրից հայերին տանում են իրենց երկներ աշխատանքի, այդ իսկ պատճառով լավ մասնագետներ եւ ընդհանրապես մասնագետների արտահոսքը Հայաստանից խիստ բարձր է։ Եվ իմ հարցը այնպեսին էր, արդյոք չկար մի մասնագետ կամ մի քանի մասնագետներ, ում կարելի էր գործուղել ավելի մատչելի գներով եւ դա ավելի էժան կնստեր մեր պետական բյուջեի վրա, գործուղել նրանց, այնուհետև փորձել կազմակերպել այդ ամենը հայերի ջանքերով։ Ինձ սկզբում չկարողացան պատասխանել, այնուհետև մի քանի րոպեից պատասխանեցին, որ ոչ, այս ամենը գնումների մասին օրենքով է կանոնակարգվում, սակայն մենք այդպիսով պետություն չենք ստեղծելու, մենք պետք է անպայման մեր ներուժը օգտագործենք։ Եվ երբ որ փոքրինչ հետազոտեցի ինտերնետում համացանցում առկա հրապարակումները, պարզեցի, որ միջազգային մրցույթ է հայտարարվել, այսինքն հայերից հայկական որևէ կազմակերպություն կամ ներկայացուցիչ այդ մրցույթին չէր մասնակցել։ Դուք տեղյակ եք ունենք ընդհանրապես նման կազմակերպություն, որը կարող է խորհրդատվություն տալ։ Մենք չենք կարող չունենալ,
կամ այդ այդպիսի կազմակերպությունների արչև այնպիսի խոչընդոտներ են դրվում, որ այդպիսի կազմակերպությունները պարզապես չգործեն։ Եվ մեր նպատակը պետք է լինի ոչ թե դրսից օտար երկրամարտկանց բերել ներգրավել մեր երկրի աշխատանքներին, այլ մեր հայրենակիցներին ներգրավել դրանում։ Իսկ հայտի է որքան գումար են հատկացնելու այս բրիտանական ընկերության հերթական այս խորհրդատվության համար։ Այս խորհրդատվությունը, ինչպես ես հասկացա դարձյալ մամուլից, պետք է ավարտվեր արդեն հունիս ամսին, սակայն ներկայացված փաստաթուղթը էականորեն իրենց ոչինչ չէր ներկայացնում, եթե դուք էլ ուսումնասիրեք կտեսնեք։ Եվ իմ հարցադրմանը, թե որքան է այդ արժեցել մեզ վրա, արդյոք դա անհրաժեշտ էր անել, փաստացի պատասխաններ տրվեցին, որ մենք չգիտենք, մենք չենք բարձրաձայնելու հիմա, դրա ժամանակը չէ, և խոստացան փաստաթղթեր մեզ ներկայացնել, անպայման մենք դրան հետևողական կլինենք, ուսումնասիրենք և իսկ այդ բրիտանական ընկերությունը այսպես որևէ առաջարկ ներկայացրեց, կամ ինչպես ժողովրդն ասում, հույս կա գոնե, որ կարող են առաջարկները բանալ էին, սովորական առաջարկներ էին։ Ես դիտեցի ձեր հեռուստաընկերության կողմից դեռևս 2016 թվականի դեկտեմբերին հրապարակված մի հոլովակ, որտեղ այո, պարոն Նիկոյան էր խոսում և նաև հոդվածը կար, որտեղ դուք նույնպես նշում էիք, որ դեռևս 100 միլիոն դոլարի վարկավորման կամ ներդրումների անհրաժեշտություն կա, և նշվում էր, որ այդ 100 միլիոն դոլարը, եթե չներդրվի դոնոր կազմակերպությունների կողմից, ապա դարձյալ մենք վարկ ենք վերցնելու, այնպես որ դա կարծում եմ հանցավոր մոտեցում է առանց այն էլ այսպես արտաքին հսկայական պարտք ունեցող մեր պետության համար։ Իսկ այդ առաջարկների մեջ, այսինքն ինչպես են պատկերացնում հետաքրքիր պարզապես այդ միջազգային կազմակերպությունները Հայաստանում, այս Երևանում մասնավորապես տրանսպորտը, այսպես գազերներով, թե ավելի մեծ միկրոավտոբուսներով, հնարավոր նաև մետրոների, այսպես կայարանների ավելացում, ինչպես։ Մետրոների կայարանների ավելացման մասին խոսք չկար, խոսքը գնում էր տրոլեյբուսային պարկի և ավտոբուսների շատացման մասին, և ի սկզբանե նշվում էր, որ հաշվի առնելով քաղաքապետարանի ցանկությունը միկրոավտոբուսներից անհրաժեշտ է հրաժարվել։ Սակայն փաստաթղթում բազմաթիվ տեղերում նշվում էր միկրոավտոբուս, այնպես որ բացարձակապես անհասկանալի էր, ի վերջո մենք հրաժարվելու ենք միկրոավտոբուսներից, թե ոչ։ Իսկ ավտոբուսները ես որքանով կարողացա հասկանալ, դեռևս պետք է գնվեն, սակայն այստեղ մի փոքրիկ փաստի վրա եմ ուզում կենտրոնացնել ձեր ուշադրությունը, դա այն է, որ երբ որ եղավ վարչապետի հրամանը դեպի օդանավակայան տրանսպորտային երթուղի բացելու, ապա բավականին քանակությամբ ավտոբուսների հայտ եկան, մեկ շաբաթում այդ պլանը իհարկե ինձ բացատրեցին, որ նախնական, փորձնական, սակայն դա իրականացվեց, փաստացի մենք Երևանում, Հայաստանում ունենք ավտոբուսներ, որոնք չեն ծառայեցվում մեր հանրային շահերի համար։ Բայց դա մասնավոր ընկերություն էր։ Գիտեք, նույնիսկ եթե մասնավոր եք, չէ որ հիմա մեր հասարակական տրանսպորտը նույնպես մասնավոր մարդկանց միջոցով է կարգավորվում, կարելի էր նաև նրանց ներգրավել։ Այս խնդիրը բավականին հարցերի տեղիք է տալիս։ Ընկատում Երևան Զվարթնոց, այսպես 4-5 ավտոբուս, միկրոավտոբուս, իսկ Երևանի ամբողջ տրանսպորտային համակարգը հարյուրավոր մեքենաներ։ Ես հասկանում եմ, դուք ինչի մասին եք ասում։ Հաշվարկներ ես չեմ տիրապետում և որևէ հաշվարկ ինձ չներկայացրեցին։ Երբ վերջնական պատասխանը։ Ասացին, որ շուտով, ժամկետներ չնշեցին, այդ հարցադրումը ես նույնպես արեցի, ժամկետներ չնշեցին, ըստ փաստորեն դեկտեմբերի ներկայացված տվյալների հունիսին արդեն ավարտված պետք է լինեին, և փաստաթղթերում նշվում էր, որ 18-19 թվականին առաջին փորձարկումներ պետք է արվեն այդ տրանսպորտային միջոցների շահագործման։ Անկեղծ եմ ասում, այդ հանդիպման ընթացքում որևէ էական քննարկում, որևէ կարևոր հարցին լուրջ էական պատասխան չի տրվել։ Փաստացի, նորից կրկնեմ, որ դա պարզապես հանդիպում էր ժողովրդի աչքերին թոս փչելու համար։ Մի կարևոր հարց էլ կա, դա մամուլի ներգրավումներ։ Որ ժամանակից արդյունքը չտեսնելով, միևնույն է, ձեր մատանը շատ այդ փաստը նաև հասարակությունը արդեն կտեսնի։ Կարծում եմ հասարակությունը ականատես կլինի, որովհետև երբ որ մարդիկ չեն աշխատում։
Մարկանի կողմից ասումներ, որ այս անգամ ի վերջո ունենալու ենք մենք այս 25 տարվա ընթացքում բազմաթիվ նախընտրական խոստումներ ենք ականատես եղել եւ մեկը ես լինելով Երևանցի, լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեմ հավատում կոնկրետ այդ կուսակցության ըստ ձեզ ո՞րն է լավ իշխող հանրապետականի շահը այդտեղ որպեսզի Երևանում չլինի լավ տրանսպորտ անհրաժեշտ գումար կոռուպցիոն շահեր կան այստեղ իմ ըստիս եթե դուք այդպես եք այդպես իսկ ներկայիս ցանցը սպասարկում է հա իրենց մերձավորների կողմից եւ ցանկություն չկա դա վերացնել ներկայիս ցանցը նույնպես մի քիչ կարող է սխալ լինի մեկնաբանությունը ի՞նչն է կաշկանդում իշխող կուսակցությունը Նրանց չի կաշկանդում որևէ բան, նրանց անհրաժեշտ է, որպեսզի նրանք ցույց տան, որ աշխատանք են կատարում եւ այսպիսով արդարացնեն իրենց բարձր աշխատավարձը։ Ինչ եմ հարցում, որովհետեւ շատ ժամանակ երբ հասկայական ներդրումների մասին է խոսվում, փորձագետները նաեւ քաղաքացիներ շատերն ասում են, որ հենց ամենամեծ էսպես կոռուպցիոն ռիսկը այդ ներդրումների ընթացքում է լինում, երբ նոր գումարներ են գալիս եւ ամեն ինչ էսպես թարմացնելու վերազինելու արդյունքում այդ գնումների էսպես գործընթացում իշխանությունը կարողանում է որոշակի գումարներ յուրացնել իշխանության որոշ ներկայացուցիչներ։ Հիմա այսինքն եթե տրանսպորտի փոփոխման մասին է խոսքը, այստեղ հսկարական գումարների մասին է խոսքը, շահագրգռվածությունը ո՞րն է լավ, եթե դուք ասում եք, որ իշխանությունները, չգիտեմ, կոռումպացված են եւ այլն, ինչու նրանք ամեն դեպքում չեն գնում այդ քայլին։ Ո՞ր քայլի մասին է խոսքը։ Ու փոխել Երևանում տրանսպորտը, այսինքն նոր տրանսպորտային համակարգներ դնել։ Ուրեմն տեսեք, նոր տրանսպորտային համակարգ կարելի է։ Կատրում, եթե նրանք ասես կոռումպացված են, կարող են նաև այդ նոր տրանսպորտային համակարգի միջոցով պահպանել իրենց այդ ոճը։ Միանշանակ։ Եվ այս ծրագիրը մեր խմբակցության կարծիքով ունի մոնոպոլիզացիայի նպատակ, այսինքն եթե հիմա մի քանի գծատերեր կան, ապա այստեղ կլինի այսպես կոչված 1 հոգի կամ 1-2 հոգի ընտանիք, չգիտեմ։ Ովքեր որ այս գծերին, այս տրանսպորտային միջոցներից եկամուտներ կստանան։ Բայց մեծ հաշվով հնարավոր է ամեն դեպքում, հա, քաղաքացիները շահեն ունենալով լավ սպասարկում։ Ինչպես նշվում էր, հնարավոր է նաև տրանսպորտի գնի ցանկացում։ Եվ այստեղ ես չեմ իմանում, չգիտեմ, արդյոք քաղաքացին կշահի թե չի շահի։ Այն ամեն դեպքում քաղաքացին ստիպված է լինելու արդեն վճարել է շուրջ 1 միլիոն դոլարի կարգի գումար առաջինչ փաստաթղթի համար եւ ստիպված է լինելու ընկնել 100 միլիոն դոլարի դարևս վարկի բերի տակ։ Ձեր խմբակցությունը ինչ սի առաջարկներով է հանդես գալու այս կոնկրետ տրանսպորտի մասով, այսինքն ձեր տեստականը ինչպիսին է։ Արդեն ասացիք, որ այդ խորհրդատվությունը կամ այդ ծառայությունը պետք է մատուցեն հայաստանյան մասնակիցները։ Մեր խմբակցությունը տրանսպորտի վերաբերյալ բավականին ծավալուն փաստաթուղթ է ներկայացրել քաղաքապետարանի համապատասխան բաժնին։ Դեռևս մենք չունենք պատասխան, ունենալուց հետո անպայման այդ մասին մենք կհրապարակենք, կխոսենք եւ այդ մասին կիմանանք։ Շատ բարի, ամեն դեպքում հիմա փաստացի ստացվում է, որ ըստ էության ձեր խմբակցությունը 3 հա Զարուհի Փոստանջանը, դուք եւ Սոնա Աղեկյանը մնացել։ Ինչպիսի այսպես գործունեություն եք պատկերացնում, ինչպիսի գործունեություն կարող եք ծավալել։ Արդյունավետությունը փոքրինչ չնվազեց հաշվառելով հենց վերջին դեպքերը։ Մենք ամեն օր ենք աշխատում, մենք ունենք քաղաքացիներից բազմաթիվ նամակներ, այսօր իսկ Տիկին Փոստանջանը եւ Տիկին Աղեկյանը կազմակերպել են հանդիպում երևանցիների հետ։ Ամեն օր քիչ-քիչ լուծվում են երևանցիների խնդիրները։ Մենք նախատեսում ենք հուլիս ամսին սկսած հուլիսի 3-ից հանդիպումներ երևանցիների հետ։ Բակային չէ, հանդիպումներ թաղապետարաններում, այդ մասին արդեն ունենք համաձայնություններ, հանդիպումներ քաղաքացիների հետ։ Մի քանի օր շարունակ հայտարարություն տրացել, որ նպատակը, որ նպատակը քաղաքացիների խնդիրները վերհանելն է, դրանց բարձրաձայնելն է, դրանց լուծումներ գտնելն է, որովհետև այնտեղ իհարկե հասկանալի է, որ գալու են քաղաքացիներ, ովքեր արդեն սպառել են բոլոր ինստանցիաները եւ ստիպված կդիմեն մեր խմբակցության։ Այդ խնդիրների վերհանումն է եւ մեր հետագա պլանների մասին նրանց իրազեկումը։ Ինչու նախորդ հարցս տվեցի, որովհետեւ տեսեք, 3 հոգով փոքրինչ դժվար չի լինելու ձեզ համար։ Իհարկե բարդացել է մեր աշխատանքը, սակայն մենք հետ չենք կանգնելու, մենք չենք ընկճվելու։ Մենք, այսպես ասեմ, 17 ժամվա փոխարեն 20 ժամ ենք աշխատելու օրեկան, գուցե եւ ավելին, բայց մի փոքրիկ նկատառում անեմ, որ մինչ այդ էլ
հիմնական աշխատող, ոչ թե հիմնական, այլ ընդհանրապես աշխատող թիմը այս 3 հոգին էր։ Այդ մասին անպայման մենք կխոսենք երկու շաբթի։ Իսկ ինչ է կարծում երևանցիները, նույնպես հասկանում են, գնահատում են, ընկալում են այդ ամենը։ Իհարկե բոլոր երևանցիների անունից չեմ կարող ասել այդպես, կա մի մաս, որը որ ընկալում է, որը որ հասկանում է, մեկ այլ մաս, որը այլ կերպ է դա։ Իսկ նրանք ցանկանում են, որպեսզի Երկիր Ծիրանի խմբակցությունը նման գործելակերպով, նման գործելավոճով, այսպես։ Կարողացի այն բանից, թե դուք ինչ նկատի ունեք նման գործելավոճի տակ, և շատ մոտեցումների և քննարկումների հետ ես ինքս համաձայն չեմ, այդ մասին թույլ տվեք խոսենք մյուս շաբաթ։ Շատ բարի, շնորհակալություն Խաչատրյան մեր հրավերն ընդունելու համար։ Հիշեցնեմ, մենք զրուցում ենք Երկիր Ծիրանի կուսակցությունից Երևանի ավականու անդամ Մարինա Խաչատրյանի հետ։